Մի փոքրիկ քաղաքում հացթուխը միշտ յուղ էր առնում հարևան ֆերմերից։ Անցնում է որոշակի ժամանակ եւ երբ որ անընդհատ առնում էր այս հացթուխը ֆերմերից յուղ, նա բացահայտում է, որ ամեն անգամ, երբ որ յուղը ինքը գնում էր, չափից պակաս էր, 1 կիլոգրամ յուղ էր առնում հացթուխը ֆերմերից, եւ ամեն անգամ նա բացահայտում է, որ այդ յուղը, որը նա առնում էր, պակաս էր։ Եվ նա իրականում ճիշտ էր, եւ նրա բողոքի շնորհիվ այդ ֆերմերին ձերբակալում են։ Դատի ժամանակ դատավորը նրան հարցնում է ֆերմերին. «Ենթադրում եմ, որ դուք կշերտք ունեք եւ կշերտքով կշռում եք ամեն անգամ, երբ որ վաճառում եք այդ յուղը»։ «Այո, ձեր հետ գերազանցություն, ես կշերտք ունեմ»։ Պատասխանում է ֆերմերը։ Դատավորը ասում է, ես համոզված եմ, որ դուք ունեք նաև կշռաքարեր, որի շնորհիվ կարող եք ճշգրիտ կշռել եւ վաճառել ձեր ունեցվածքը։ Ֆերմերը պատասխանում է, որ ոչ, ես կշռաքարեր չունեմ։ Այդ դեպքում զարմանում է դատավորը, ապա ինչպես ես կշռում յուղը, երբ որ վաճառում ես հարևան հացթուխին։ Ֆերմերը պատասխանում է, որ շատ հեշտ կարողանում եմ դա անել։ Դա շատ հեշտ է բացատրել։ Ես ունեմ կշերտք, իսկ կշռաքարերի փոխարեն ես օգտագործում եմ 1 կիլոգրամանոց հացերը, որը ես գնում եմ հացթուխից։ Մենք շարունակում ենք մեր թեմաների շարքը՝ Աստվածաշունչը եւ Եկեղեցին, Աստծո ճշմարիտ եկեղեցին, եւ այսօր մեր արդեն թվով 3-րդ հանդիպումն է, եւ այսօրվա մեր թեմայի վերնագիրը՝ ճշմարիտ եկեղեցու չափանիշները, ինչպիսի չափանիշներ ունի Աստծո ճշմարիտ եկեղեցին, ինչ կշռաքարեր ենք մենք օգտագործում, որպիսի բացահայտենք Աստծո ճշմարիտ եկեղեցին։ Մեզ այսօր պետք է գտնել միասին այդ հարցի պատասխանը, մեզ անհրաժեշտ է գտնել այն կշռաքարը, ամենակարևորը ճիշտ, ոչ թե ֆերմերի կշռաքարի նման, որը պակաս էր իրականում, որն էր գնել էր այդ հացթուխից, այլ մեզ անհրաժեշտ է ճշգրիտ կշռաքար իմանալու համար։ Սա շատ կարևոր հարց է, որ մենք նայում ենք այսօր միասին, որտեղ կարելի ասել, որ այն ինչ որ կերպ առանջվում է նաև մեր փրկության հետ։ Այո, ճշմարիտ եկեղեցին ինչ որ տեղ նաև մեր փրկության գրավականն է համարվում, որովհետև եթե մենք դուրս ենք գտնվում ճշմարիտ եկեղեցուց, մեր փրկությունն էլ ցավոք սրտի դրվում է կասկածի տակ։ Ինչպես իմանալ, որն է ճշմարիտ եկեղեցին։ Վերջերս կարդում էի մի նյութ, որտեղ հրապարակված էր շատ մեծ թվով եկեղեցիների անուններ, եւ վերջում գրված էր, որ աշխարհում գոյություն ունի մոտավորապես 40-ից 50,000 կրոնական ուղղվածություններ։ 40-ից 50,000, պատկերացնում եք, այդքան եկեղեցիներ, այդքան ուղղվածություններ, եւ թողնենք պատահականությանը, որ մենք գուցե կհայտնվենք ճշմարիտ եկեղեցում, որը այդ 40,000-ի կամ 50,000-ի մեջ միակն է։ Դա կարելի ասել, որ չլինող բան է։ Ոնց որ մենք մոտավորապես փորձենք ինչ-որ բան կշռել, դա դրա նման ինչ-որ բան է ստացվում։ Մենք, այո, կարող ենք ինչ-որ բան լցնել ինչ-որ տոպրակի մեջ, բարձացնել ու մոտավորապես ասել, որ սա մոտավորապես 1 կիլոգրամ է։ Բայց երբ որ մենք դնենք կշերտքի վրա, ինչ կտեսնենք, որ 1 կիլոգրամ չի, այլ 900 գրամ է, կամ 800, կամ 950 գրամ։ Հիմա կշերտքները գրամներով մեզ ցույց են տալիս։ Դրա համար մեզ անհրաժեշտ է, որպիսի մենք հստակ իմանանք, ոչ թե մոտավորապես, թե գուցե եկեղեցին ճիշտ է, կարելի է գնալ այստեղ, գուցե ինչ որ մի լավ բան տեսել եմ ես եկեղեցու մեջ,
կարող եմ հաճախել այդ եկեղեցին։ Այսինքն պատահականության սկզբունքին թողնելը մեզ համար կարող է հետագայում խնդիրներ առաջացնել։ Մեծ սխալներ կարող ենք մենք գործել դրա հետ կապված։ Մենք հիշում ենք առաջին ընտանիքի այսօր շաբաթօրյա դպրոցի ժամանակ մենք նայեցինք հենց այդ թեման։ Մենք տեսնում ենք, որ այդ ընտանիքում, առաջին ընտանիքում, որը ստեղծեց Աստված, ինչ է ի հայտ գալիս։ Երկու կրոն, երկու ուղղվածություն, երկու եկեղեցի։ Աստուն ծառայելու երկու ուղի, չէ՞։ Որտեվ մենք տեսնում ենք, որ Աստված Կայինին պատվիրում էր, որ պետք է այսպիսի, այսպիսի զոհաբերություն կատարել, Աբելին պատվիրում էր, որ զոհաբերությունը պետք է լինի այսպիսին, Աբելը հնազանդվում է դրան, բայց Կայինը ասում է, դե ի՞նչ տարբերություն, հիմա եթե կենդանի չզոհաբերեմ, կարելի է զոհաբերել նաև իմ ունեցած պտուղներից, որտեվ ես ունեմ դրանք։ Այսինքն ամենասկզբում առաջանում է երկու ուղղվածություն, Աստուն ծառայելու երկու միջոց, կարելի ասել երկու եկեղեցի, արդեն հենց սկզբում, երկու ուղղություն, թե ինչպես պետք է երկրպագել ու ծառայել ամենակարող Աստուն։ Առաջին մնացորդը մենք հիշում ենք, երբ որ խոսում ենք մնացորդ եկեղեցու մասին, Աստուծո մնացորդ եկեղեցու մասին, պետք է շեշտել, որ պատմության սկզբից արդեն մեր երկիր մոլորակը ունի 6000 տարվա պատմություն, սկսված Ադամ Եվայից մինչև մեր օրերը, 6000 տարվա պատմություն ունի մեր երկիր մոլորակը, և այդ ժամանակահատվածում Աստված միշտ ունեցել է իր մնացորդ եկեղեցին, և մենք կնայենք, որոնք են այդ մնացորդ եկեղեցիները Աստծո, որ Աստված ունեցել է, և ամենակարևորը ինչպիսի չափանիշներ են ունեցել այդ եկեղեցիները, և արդյոք մենք ունենք այդ չափանիշը այսօր, թե չէ, և մենք դրա միջոցով կարող ենք տարբերել ճշմարտությունը կեղծիքից։ Որպիսի մենք գտնենք ճշմարտությունը, մեզ պետք չի 40-50 հազար հատ բան փորձել, տարբեր տեղեր գնալ, որպիսի հասկանանք։ Մեզ ուղղակի անհրաժեշտ է գտնել ճիշտը և վստահ լինել, որ մնացած 39999 ուղղվածությունները դրանք սխալ են։ Ուրեմն առաջին եկեղեցին, որն էր, հիշում եք, երբ որ փրկվեցին ջրից, ջրհեղեղից, ովքեր փրկվեցին? Նոյը, Նոյը իր ընտանիքի հետ։ Ինչպիսի առանձնահատկություն ունի այս եկեղեցին, ինչպիսի առանձնահատկություն ուներ այն ժամանակվա Աստծո կողմից կանչված մնացորդը։ Ասեք, եթե կարծիքներ կան, խնդրեմ։ Հավատարիմ էին Աստծո սկզբունքներին, Աստծո օրենքներին, հնազանդ էին, էլ Աստծուն սիրում էին, հավատում էին Աստծուն, շատ բարի, ուրեմն տեսեք, առաջին առանձնահատկությունը, որի վրա ես ուշադրություն եմ դարձրել, կամ չափանիշը, առաջին, դա քանակն է, Աստծո մնացորդ եկեղեցին քանակությամբ միշտ քիչ է, քանակությամբ միշտ քիչ է, ամբողջ աշխարում ընդամենը 8 հոգի գտնվեցին, ովքեր որ փրկվեցին, 8 մարդ, երկրորդը, էլ ինչպիսի չափանիշ ունի Աստծո մնացորդ եկեղեցին, ունեն յուրահատուկ լուր, տվյալ ժամանակահատվածի համար, ինչպիսի յուրահատուկ լուր ուներ Նոյը, այդ ժամանակահատվածի համար, ինչ ասելիք ուներ Նոյը մարդկանց, ինչ եք կարծում, ջրհեղը մինչև իհարկե, մինչև ջրհեղը, Նոյը 120 տարի քարոզում էր,
Տապաներ շինում եւ քարոզում էր եւ ինչ էր ասում։ Որ ամբողջ բարի պետք է դարձի։ Որ ինչ պետք է լինի։ Որ ջրհեղեղ պետք է լինի։ Այսինքն Նոյը ապրում էր մի ժամանակահատվածում, որտեղ ջրհեղեղի մասին, անձրևի մասին մարդիկ չգիտեին։ Դա տվյալ ժամանակահատվածի համար կարելի ասել համարվում էր յուրահատուկ լուր, առանձնահատուկ լուր։ Նոյը այդ մարդկանց ասելիք ուներ։ Բարի լուր ուներ նրանց պատմելու համար։ Սա երկրորդ չափանիշը, որի վրա ես ուզում եմ, որպեսզի մենք ուշադրություն դարձնենք։ Եվ երրորդը, որը դուք արդեն նշեցիք, հնազանդություն Աստծո օրենքին։ Այսինքն, առաջինը մենք տեսնում ենք, քանակով քիչ են Աստծո եկեղեցին, երկրորդը յուրահատուկ լուր ունեն, տվյալ ժամանակահատվածում Աստծո մնացորդ եկեղեցին ունի հատուկ կոչ մարդկանց, եւ երրորդը հնազանդություն Աստծո խոսքին։ Տեսնենք ինչպես էր նրանց հնազանդությունը դրսևորվում։ Ծննդոց գրքում 6-րդ գլուխ 8, 9 եւ 22 համարները եկեք կարդանք միասին։ Ծննդոց 6-րդ գլուխ 8-րդ, 9-րդ եւ 22-րդ համարը։ Բայց Նոյը Եհովայի առաջին շնոր գտավ, այս է Նոյի ծնունդը։ Նոյը մի արդար և կատարյալ մարդ էր իր դարում։ Նոյը Աստծո հետ վարվեց։ Նոյի մասին ասում է, որ Նոյը արդար և կատարյալ մարդ էր, և 22-րդ համարը։ Եվ Նոյը արավ բոլոր ինչպես Աստված պատվիրել էր նրան, այնպես արավ։ Ոչ թե Նոյը Կայենի նման, ճիշտ Աստված այսպես է ասել, բայց դե եթե ես այդպես չանեմ, անեմ այսպես, ոչ մի բան չի փոխվի, չէ՞։ Այդպես չէր։ Աստվածաշունչը ասում է, որ Նոյը արեց այնպես, ինչպես որ Աստված պատվիրել էր։ Եվ սա հնազանդությունն էր Աստծո օրենքին։ Մենք տեսնում ենք, որ Աստծո ճշմարիտ եկեղեցին ունի հետևյալ չափանիշները, նրանք քանակով քիչ են, երկրորդը ասելիք ունեն, յուրահատուկ լուր ունեն, եւ երրորդը հնազանդություն Աստծո օրենքին, Աստծո սկզբունքներին, առանց որևէ վերապահումների։ Հաջորդը, ջրհեղեղից հետո արդեն, երբ որ ջրհեղեղը լինում, սերունդները նորից Նոյի նրա որդիների շնորհիվ առաջ են գնում, շարունակվում են։ Հեսու 24-րդ գլխում մենք տեսնում ենք, որ Աստված կանչում է հաջորդ մնացորդին։ Հեսու 24-րդ գլուխ, 2-րդ և 3-րդ համարներ։ Եվ Հեսուն ասեց բոլոր ժողովրդին. Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Վաղուց ձեր հայրերը, Աբրահամի հայրը, Նախորի հայրը, Թարան, Գետիային կողմում էին բնակվում եւ օտար աստվածներ էին պաշտում։ Եվ ես առա ձեր հայր Աբրահամին Գետիային կողմից եւ նրան Քանանի բոլոր երկրի մեջ մանածեցի եւ շատացրի նրա սերունդը եւ Իսահակը նրան տվի։ Աստված կանչում է Աբրահամին որպես մնացորդ։ Եվ հիմա տեսնենք, ինչպիսի չափանիշներ ուներ Աբրահամը։ Մենք տեսնում ենք, որ առաջինը նորից քանակությամբ երկրի վրա, իհարկե Աստված էստեղ ասում է, որ պետք է շատացնի նրա սերունդը, մենք գիտենք ինչի մասն է խոսում, նրանց պետք է ծնվեր Իսահակը եւ Իսահակի միջոցով պետք է ով ծնվեր նաեւ Մեսիան, Փրկիչը։ Մենք տեսնում ենք առաջինը, որ Աբրահամն էլ որպես տվյալ ժամանակահատվածում, որպես ներկայացուցիչ, որպես ճշմարիտ եկեղեցի, նորից քանակով քիչ էին։ Ինչպիսի ասելիք կամ ինչպիսի լուր ուներ Աբրահամը տվյալ ժամանակահատվածում։ Մարդկանց, ինչի մասին էր Աբրահամը պատմում։ Որ ինքը համարվում է Հիսուսի հայրը, չէ՞, ի վերջո Աբրահամի սերունդից պետք է ծնվեր Հիսուսը, պետք է ծնվեր Փրկիչը։ Եվ այո, նրա սերունդից պետք է ծնվեր Հիսուսը, եւ նրա որդու զոհաբերություն, երբ որ Աստված Աբրահամին ասում է, տար քո մի հատիկ որդուն զոհաբերի։
Դա ցույց էր տալիս, որ դարեր հետո Հիսուս Քրիստոսը կգա այս երկիր եւ իր կյանքը կզոհաբերի հանուն մեզ, հանուն մեր փրկության, հանուն մեր արդարության եւ հավիտենական կյանքի։ Եվ երրորդը հնազանդ էր արդյոք Աբրահամը Աստծուն եւ նրա սկզբունքներին։ Որտեղից ենք մենք դա տեսնում։ Նորից Աստվածաշնչում ծննդոց 26-րդ գլխում նկարագրվում է դրա մասին 26-րդ գլուխ 4 եւ 5 համարներ։ Եվ կշատացնեմ քո սերունդը երկնքի աստղերի չափ, բոլոր այս երկիրները քո սերունդին կտամ, եւ երկրի բոլոր ազգերը քո սերունդով կօրհնվեն։ Նրա համար, որ Աբրահամը իմ ձայնին լսեց, պահեց իմ հրամանները, ասա Աստված է ասում։ Եվ իմ պատվիրանները, եւ իմ կանոնները, եւ իմ օրենքները։ Այսինքն Աստծո մնացորդ եկեղեցին միշտ ունեցել է այս չափանիշները։ Քանակությամբ նրանք քիչ են, նրանք յուրահատուկ լուր ունեն տվյալ ժամանակահատվածի համար, եւ նրանք հնազանդ են։ Այդ մնացորդ եկեղեցին հնազանդ է Աստծո սկզբունքներին, Աստծո օրենքներին, Աստծո պատվիրաններին, նրան ինչ որ Աստված պատվիրում է։ Անցնում է Աբրահամից մոտավորապես 400 տարի։ Որ ժամանակահատվածն է գալիս Իսրայելի ժողովուրդը, երբ որ նրանք գտնվում են գերության մեջ, երբ որ գտնվում են Եգիպտոսում, Աստված կանչում է մի ամբողջ ազգի բազմության է Աստված կանչում եւ նրանց հանում է Եգիպտոսից, ազատագրում է։ Հիմա նայենք, տեսնենք մեր այս 3 սկզբունքները ունեին արդյոք Իսրայելի ժողովուրդը, որին Աստված կանչում է։ Երկրորդ օրինաց գրքում 7-րդ գլուխ 6-7 համարներում։ Երկրորդ օրինաց 7-րդ գլուխ 6 եւ 7 համարներ։ Որովհետեւ դու Սուրբ ժողովուրդ ես քո Եհովա Աստծո համար։ Քո Եհովա Աստվածը քեզ ընտրեց, որ դու նրա համար սեփական ժողովուրդ լինես։ Աստված նորից վերեկացնում, ընտրում է մնացորդ եկեղեցի։ Մենք մեր թեմայի ժամանակ, եթե հիշում եք, նայել ենք, որ եկեղեցին ըստ Աստվածաշնչի այն շինությունը չէ, գմբեթավոր, եկեղեցին այն վայրն է, ով կհուշի, որտեղ հավաքվում են մարդիկ Աստծո անունով։ Աստվածաշնչը ասում է, որտեղ 2-3 հոգի հավաքվեն իմ անունով, Աստված ասում է, որ ես այո նրանց մեջ եմ։ Երկրի երեսի վրա եղող բոլոր ազգերի միջից, ոչ թե ձեր ամեն ազգերից շատ լինելու համար Եհովան ձեզ սիրեց եւ ձեզ ընտրեց, այլ ինչի համար, որ դուք ամեն ազգերից քիչ եք։ Առաջին սկզբունքը տեսնում ենք մենք իսրայելացների կյանքում։ Քանակությամբ քիչ։ Այսինքն Աստվածաշունչը ասում է, որ Աստված նրանց ընտրեց ոչ թե որ նրանք հզոր էին, նրանք շատ էին, զարգացած էին, ոչ, այլ որ նրանք քիչ էին։ Աստված դրա համար ընտրում է մնացորդը, ովքեր որ քանակությամբ քիչ էին։ Երկրորդը, ինչպիսի հատուկ լուր ունեին Իսրայելի ժողովուրդը տվյալ ժամանակի համար։ Կամ ունեին արդյոք, թե չէ։ Ինչպիսի ասելիք ունեին, ինչպիսի լուր ունեին նրանք։ Եթե հիշում եք դուք, Աստվածաշնչում մենք բազմաթիվ անգամ հանդիպում ենք, որ տվյալ ժամանակահատվածում շատ լայն տարածում ուներ բազմաստվածությունը, կրապաշտությունը, մարդիկ աստվածների էին պաշտում։ Տարբեր աստվածների էին պաշտում, ունեին հազարավոր աստվածներ, երկնքի աստված, քարի աստված, ջրի աստված, պտղաբերության եւ այլն տարբեր աստվածներ։ Այսինքն կարելի ասել, տարբեր առիթների համար նրանք ունեին տարբեր աստվածներ։ Եվ գալիս է մի ժամանակահատված, երբ որ Աստված պատվեր է տալիս Իսրայելի ժողովրդին եւ ասում է, որ հիշում եք առաջի պատվիրանը. Ես եմ քո Տեր Աստվածը, բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս։ Տվյալ ժամանակահատվածում ո՞նց հնարավոր է
Մինչև հիմա 1000 աստծու էինք պաշտում, հիմա արդեն մի աստված գոյություն ունի։ Եվ երկրորդ պատվիրանն էլ քեզ համար կոտք չշինես։ Այսինքն այդ աստվածները կոտքեր են դրանք, չշինես եւ չսկսես դրանց պաշտել։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Իսրայելի ժողովուրդը տվյալ ժամանակահատվածի համար ունեին հատուկ լուր։ Այնպիսի լուր, որ ոչ մեկ չէր մտածում դրա մասին։ Ոնց կարելի է նաև մի աստծու պաշտել, բայց քան աստվածները, որ մենք ունենք, սարքել ենք, քարից, փայտից, բասրանք ինչ անենք։ Այսինքն Իսրայելի ժողովուրդը տվյալ ժամանակի համար ուներ հատուկ ասելիք, հատուկ լուր ուներ Աստծո կողմից։ Եվ երրորդը հնազանդություն Աստծո օրենքին։ Ունեին արդյոք նրանք այս հնազանդությունը։ Ելից 19-րդ գլուխ, երբ որ մենք կարդում ենք, պատվիրանները ստանալուց առաջ 19-րդ գլուխ 5-ից 8 համարներ։ Գրված է հետևյալը Իսրայելի ժողովրդի մասին։ Եվ հիմա եթե իրավ իմ ձայնին լսեք, Ելից 19-րդ գլուխ 5-ից 8 համարներ։ Իմ ուխտը պահեք, այն ժամանակ դուք ինձ համար սեփական ժողովուրդ կլինեք, ամեն ազգերից, որովհետև իմն է բոլոր երկիրը։ Աստված ասում է, բոլոր երկիրը իմն է։ Եվ դուք ինձ համար քահանաների թագավորություն եւ սուրբ ազգ կլինեք, սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես։ Աստված պատվեր է տալիս Մովսեսին, գնա եւ ասա։ Եվ Մովսեսը եկավ եւ ժողովրդի ծերերին կանչեց եւ նրանց առաջին դրավ այս բոլոր խոսքերը, որոնք Եհովան պատվիրեց իրան։ Եվ բոլոր ժողովուրդը միասին պատասխանեցին եւ ասեցին. Եհովայի բոլոր ասացները կանենք, եւ Մովսեսը ժողովրդի խոսքերը Եհովային դարձրեց։ Իհարկե, այստեղ գուցե ինքնավստահություն կա, որ այն ինչ որ Աստված ակնկալում է մեզանից, մենք պատրաստ ենք դա կատարելու, լսելու եւ ընդունելու։ Այսինքն, մենք տեսնում ենք նաեւ հնազանդություն Աստծո օրենքին կամ ցանկություն։ Իհարկե մենք տեսնում ենք, որ Իսրայելի ժողովուրդը չմնացին դրա մեջ, բայց այդ Իսրայելի մեջ կային մարդիկ, ովքեր որ այո այս խոսքերին հետևելով շարժվեցին առաջ։ Օրինակ Քաղեբը եւ Հեսուն։ Դուք ինչ ուզում եք արեք, ասում է, բայց ես եւ իմ տունը պետք է պաշտենք Աստծուն, պետք է պաշտենք Եհովային։ Այսինքն մենք տեսնում ենք այս երեք կարևոր սկզբունքը, որը միշտ գործում է։ Անցնում է դրանից ժամանակահատված, Իսրայելը իհարկե չի մնում այդ կանչվածության մեջ, եւ այն մարդիկ, ովքեր չեն մնում կամ չեն համապատասխանում Աստծո կանչվածությանը, Աստված ուրիշ մնացորդ է վերկացնում, Աստված ուրիշ մնացորդ է հանում։ Իսրայելի ժողովուրդը այո այդ սերունդը եկավ, շարունակվեց, եկան Հիսուսի ժամանակներում։ Իհարկե մարգարեությունների մեջ գրված է դրա մասին։ Եսայա 10-րդ գլխում մենք կարդում ենք մնացորդի հետ կապված մարգարեություն։ Եսայա 10-րդ գլուխ 20-ից 22 համարներ։ 10-րդ գլուխ 20-ից 22 համարներ։ Եվ այն օրը կլինի, որ Իսրայելի մնացորդը եւ Հակոբի տան ազատվածները այլևս պիտի չապավինեն իրեն զարգողին, այլ պիտի ապավինեն Եհովա Իսրայելի Սուրբին ճշմարտությամբ։ Մնացորդը պիտի դառնա, Հակոբի մնացորդը դեպի հզոր Աստվածը պիտի դառնա։ Որտեւ եթե քո ժողովուրդը, ով Իսրայել, ծովի ավազի չափ լինի, նրանցից մի մնացորդը ետ դառնալու ավերումը որոշված է և հորդում է արդարություն։ Քանի մնացորդ է Աստված կանչում, մի, ոչ թե 10 ուղություն, 10 եկեղեցի, 10 մնացորդ։ Մենք սկզում ասացինք, որ ուղղվածությունները հոգևոր, կրոնական, դրանք բազմաթիվ են, այնքան շատ, որ մենք գուցե չկարողանանք էլ հաշվել։ Հայաստանում էլ բազմաթիվ են նրանք, և շատ մենք պետք է ընտրություն կատարենք, որովհետև դա շատ կարևոր հարց է։ Չպետք է թողնենք պատահականության վրա, որ դե գուցե մենք ճիշտ եկեղեցի ընտրեցինք ու դրանով շարունակենք շարժվել։ Մենք տեսնում ենք այստեղ, որ մարգարեության մեջ ասում է, որ կգա ժամանակ, որ Աստված նորից իր մնացորդը
վեր կկացի։ Այս մարգարեությունը տանում է մեզ դեպի Հիսուսի ժամանակներ։ Հիմա տեսնենք այդ երեք չափանիշները կամ առանձնահատկությունները կար արդյոք Հիսուսի ժամանակահատվածում։ Առաջինը, մենք տեսնում ենք, որ երբ որ Հիսուսը սկսում է կանչել, ստեղծել իր եկեղեցին, մնացորդը նրանք քանակությամբ քանիսն էին? 12 հոգի մարդ, Հիսուսի 12 աշակերտները։ Մենք տեսնում ենք, որ այդ ժամանակ էլ նորից քանակությամբ քիչ են Աստծո հետևորդները։ Երկրորդը, ինչպիսի լուր ունեին, հատուկ ասելիք ունեին տվյալ ժամանակահատվածում այդ մարդիկ։ Ես ուզում եմ կենտրոնանանք այն բոլոր հրաշքների վրա, որ Հիսուսը գործում էր եւ կատարում, որովհետեւ տվյալ ժամանակում, տվյալ ժամանակահատվածում Հիսուսը դրա միջոցով մարդկանց հատուկ ասելիք ուներ։ Հիսուսը ինչ որ բաներ պատրաստ փոխանցելու մարդկանց։ Բարի լուր էր դա այն ժամանակվա մարդկանց համար։ Երբ որ մենք նայում ենք պատմությունը, ամենասկզբից մինչև նույնիսկ մեր օրեր, մենք տեսնում ենք, որ նման հրաշքներ, բժշկություններ կատարվել են Հիսուս Քրիստոսի ժամանակահատվածում։ Այսինքն Հիսուսը տվյալ ժամանակահատվածում բարի լուր ուներ մարդկանց ասելու եւ պատմելու։ Եվ երրորդը՝ հնազանդություն Աստծո օրենքին, հնազանդություն Աստծո սկզբունքին։ Կար արդյոք այդ հնազանդությունը աշակերտների կյանքում։ Հինգերորդ գլուխ գործ առաքելոց գրքի, գործ առաքելոց հինգերորդ գլուխ 29-րդ համարում Պետրոսը կասեր հետևյալը. Պետրոսը եւ առաքյալները պատասխանելով ասեցին. Աստուն պետք է ավելի հնազանդել, քան թե մարդկանց։ Այսինքն մենք տեսնում ենք, որ նորից հնազանդությունը գտնվում է, կարելի ասել, կենտրոնում այս մարդկանց։ Եվ Հակոբոս 4-րդ գլուխ 7-րդ համարում արդ հնազանդեք Աստուն, հակառակ կացեք Սատանային, եւ նա կփախչի ձեզանից։ Եվ նմանատիպ բազմաթիվ համարներ, որտեղ Հիսուսի առաքյալները կոչ են անում հնազանդվել Աստուն ավելի շատ, քան թե մարդկանց, քան թե մարդկային սովորություններին, որին մենք այսօր ցավոք սրտի ավելի շատ ենք ուշադրություն դարձնում, ավանդույթներին։ Իմ հայրս այդպես ինձ դաստիարակել է, հորս դաստիարակել է իր papa, այդպես մեզ սովորեցրել են, եւ այդ ավանդույթները մուտք են գործել մեր տուն եւ շարունակում են, այդպես մենք սովորեցնում ենք մեր երեխաներին, անկախ նրանից մենք գտնում ենք Աստվածաշնչում դրա հետ կապված հիմք թե ոչ, բայց երբ որ մարդկանց հետ խոսում ես, ասում են, դե ինձ ասել են, ու վերջ, մեր պապերից եկած ավանդույթն է դա, եւ մենք սովորույթը մինչեւ հիմա պահում ենք, ու մեզ չի էլ հետաքրքրում, բա ինչ ավանդույթ ունի Աստված, ինչ սովորություն կամ ինչ պատվեր ունի Աստված այս գրքի մեջ գրված, մեզ այդքան էլ դա ցավոք սրտի չի հետաքրքրում։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսը նորից, Հիսուսի ժամանակ կար այդ մնացորդը, Հիսուսից հետո մինչև երրորդ դարը այդ մնացորդը եղել է կյանքի գնով, նրանք պահել են Աստծո խոսքը, Աստծո ճշմարտությունը կյանքի գնով, դրանք այն ժամանակահատվածներ տվյալ պահին, երբ որ Ներոնը հալածանքներ էր սկսել քրիստոնյաների դեմ, եւ ոմանց խարույկի վրա այրում էին, գլխատում էին, գցում էին ավույցների վանդակի մեջ, եւ մարդիկ կենթանի կամ այրվում էին կամ հոշոտվում էին, եւ դա միայն այն պատճառով, որ նրանք համարվում էին քրիստոնյա, եւ պահում են մարդիկ այդ սկզբունքը։ Իսկ 4-ից 15-րդ դարում ցավոք սրտի արդեն եկեղեցին կորցնում է իր ճշմարտությունը, իր ուղղվածությունը, իր սկզբունքները, չափանիշները, որին մենք նայելով կարող ենք օրինակ վերցնել։ Եկ գալիս է մի ժամանակահատված, երբ որ արդեն ասվում է, որ չկա էլ հեթանոս հասկացողություն,
բոլորդ համարվում եք քրիստոնյաներ։ Եվ բոլոր հեթանոսները մտնում են, դառնում են քրիստոնյաներ, մտնում են եկեղեցի, իրենց վարքով, իրենց բարքով, եւ եկեղեցին կորցնում է իր ազդեցությունը տվյալ ժամանակահատվածում։ Ցավոք սրտի։ Եվ մինչև արդեն 15-րդ դարը, 15-րդ դարից սկսած արդեն այդ ժամանակահատվածում գալիս է բարենորոքիչների ժամանակահատվածը։ Ում եք հիշում, Մարտին Լյութեր, Յան Հուս, ովքեր որ սկսել են բարենորոքություններ կատարել, սկսել են պատմել մարդկանց, սկսել են վերականգնել Աստվածաշնչի խոսքը, պատմել են հավատքով փրկության մասին, պատմել են Աստվածաշնչի մասին, հիշում եք, սոլա սկրիպտուրա, միայն Աստվածաշունչ, ուրիշ ոչինչ։ Այսինքն, դա այն ժամանակահատվածն էր, երբ որ մարդիկ մոռացել էին այս գիրքը, եւ անհրաժեշտություն կար, որպեսզի բարենորոքիչները գային եւ ասեին, որ միայն Աստվածաշունչ, ուրիշ ոչինչ, ուրիշ ոչ մի բանի մասին չպետք է քարոզել։ Եվ մարդիկ սկսել են կատարել ուսումնասիրություններ, պատմել, քարոզել մարդկանց, եւ տարբեր ուսումնասիրությունների շնորհիվ ի հայտ են եկել տարբեր շարժումներ, տարբեր ուղղվածություններ, դրանցից մեկը այդ եկեղեցիներից մեկին կոչել են Հիսուսի գալուստին սպասողներ, եւ հետագայում այդ եկեղեցին անվանվել է որպես 7-րդ օրվա Ադվենտիստների եկեղեցին։ Դա այն եկեղեցին է, որի մեջ մենք հիմա գտնվում ենք։ Եվ մեզ հիմա անհրաժեշտ է պարզել, արդյոք 7-րդ օրվա Ադվենտիստների եկեղեցին համապատասխանում է այն չափանիշներին, որը մենք քիչ առաջ նայեցինք ըստ Աստվածաշնչի։ Դա քանակով քիչ լինելը, դա հատուկ լուր ունենալ, ասելիք ունենալ մարդկանց, եւ երրորդը՝ հնազանդություն Աստծո պատվիրաններին։ Առաջինը, ամբողջ աշխարհում 7-րդ օրվա ադվենտիստների եկեղեցու հետևորդները մոտավորապես 25 միլիոն են։ Մոտավորապես 25 միլիոն։ Երեխաների հետ միասին, սա եկեղեցու անդամներին է վերաբերվում, երեխաների հետ միասին հատում է 30 միլիոնը։ Աստծո պատվերը, Աստված պատվիրել է, որ քարոզել մինչև երկրի ծայրերը, հիշում եք, Մատթեոս 28-րդ գլխում Հիսուս ասում է. «Գնացեք բոլոր ազգերին, աշակերտեցեք եւ գործ կառակելուց»։ Առաջի գլխում մենք տեսնում ենք նորից այդ պատվերը. «Իմ աշակերտները կլինեք մինչև երկրի ծայրեր»։ Այսինքն, Աստծո եկեղեցին տվյալ ժամանակահատվածում պետք է քարոզի նրա պատվիրան, նրա սկզբունքների, նրա օրենքների մասին։ 7-րդ օրվա ադվենտիստների եկեղեցին համարվում է համաշխարհային եկեղեցի, եթե չեմ սխալվում, աշխարհում կա 236 պետություն։ 236 պետությունից 227 պետության մեջ 7-րդ օրվա ադվենտիստների եկեղեցին ունեն իրենց ներկայությունը։ Այսինքն, աշխարհի 227 պետության մեջ կա այդ եկեղեցին։ Եվ դրա շնորհիվ Աստծո ավետարանի լուրի տարածումը էլ ավելի է հեշտանում։ Երկրորդը, ինչ ասելիք ունի 7-րդ օրվա ադվենտիստների եկեղեցին տվյալ ժամանակահատվածում, ներկա ժամանակի մարդկանց, ինչ լուր է քարոզում 3 հրեշտակած պատգամը, այո, շնորհակալություն, հատուկ ասելիք ունի այս եկեղեցին մարդկանց, դա դատի մասին լուրն է, որը մենք գիտենք, Բաբելոնի մասին լուրը, տարբեր եկեղեցիների ուղղվածություններ լինելու մասին, կեղծ երկրպագության գաղափարի մասին, որը ներկայացում է այդ պատգամի մեջ։ Եվ մենք այսօր այդ պատգամը մարդկանց փոխանցողներն ենք։ Եվ երրորդը, հնազանդություն Աստծո բոլոր օրենքին։ Ես գիտեմ, որ 7-րդ օրվա ադվենտիստների եկեղեցին դա այն եկեղեցին է աշխարհում, որ ընդունում է
Աստծո տասնաբանյա բոլոր պատվիրանները, ոչ թե միայն 9 պատվիրանը, այլ նաև դրա հետ մեկտեղ եւ 4-րդ պատվիրանը, եւ 2-րդ պատվիրանը, եւ առաջի բոլոր 10 պատվիրանները։ Եվ այսօր, երբ որ մենք գտնվում ենք այստեղ շաբաթ օրը, Աստվածաշունչը ասում է, որ 4-րդ պատվիրանի մեջ հիշիր շաբաթ օրը նրան սուրբ պահելու համար, 6 օր աշխատիր քո բոլոր գործեր արա, բայց 7-րդ օրը, շաբաթ օրը, քո Եհովա Աստծո հանգստության օրն է։ Այդ օրը պետք է տրամադրել Աստծուն։ Եվ ամբողջ աշխարհում ես գիտեմ, որ սա միակ եկեղեցին է, որ այս օրը տրամադրում է Աստծուն, եւ պատվիրանի համապատասխան այս օրը անց է կացնում սրբության մեջ։ Հիսուսը իր կյանքում գրված է, որ իր սովորության պես ամեն շաբաթ օր Հիսուսը գնում էր եկեղեցի։ Ոչ թե կիրակի օր, ոչ թե 5-7-ի օր, ոչ թե 3-7-ի օր, իհարկե այդ օրերն էլ բացառված չի, մենք կարող ենք գնալ եկեղեցին, բայց ստեղծագործության ժամանակ Աստված առանձնացրեց, մաքրեց եւ սրբեց այս օրը, շաբաթ օրը, որ սա Աստծո հետ հանդիպելու առանձնահատուկ օր է համարվում։ Մեզ անհրաժեշտ է, որպեսզի մենք եկեղեցին, երբ որ մենք հաճախում ենք եկեղեցի, տեսնենք այդ եկեղեցին արդյոք համապատասխանում է այս չափանիշներին։ Միշտ հիշեք, Աստծո ճշմարիտ եկեղեցին քանակով քիչ է, երկրորդը յուրահատուկ ասելիք ունի տվյալ ժամանակահատվածում Աստծո եկեղեցին, եւ երրորդը հնազանդվում է Աստծո բոլոր պատվիրաններին։ Ահա Աստվածաշնչյան այն սկզբունքը, չափանիշը, որի շնորհիվ մենք կարող ենք ստուգել ցանկացած եկեղեցի։ Թող Աստված մեզ օրհնի այդ շատ կարևոր գործը կատարելու մեջ։ Ամեն։ Ամեն։